Բարև ձեզ, AMG հեռուստաընկերության եթերում լուրերի թողարկումն է, օրվա կարևորագույն լուրերը նախ համարոտ։ Անդրու Քուոմոն հրաժարական տվեց։ Անշարժ գույքի սեփականատերերը դիմել են դատարան։ Ադրբեջանը խախտում է հրադադարը։ Հապկին Հայաստանում ջերմ չեն ընդունել։ Թուրքիան լուրջ ներդրումներ է կատարում ռազմաարդյունաբերության մեջ։ Վարդանիկին մեղադրանք առաջադրեցին։ Արմեն Գևորքյանին բերմանկը ենթարկեն հաջորդ նիստին։ Սենատի դեմոկրատները ներկայացրել են 3.5 տրիլիոն դոլար արժեղությամբ սոցիալական ծախսերի եւ ներգաղթի մասին օրինագծի որոշ մանրամասներ, որոնք նրանք մտադիր են ներկայացնել 1 տրիլիոն դոլար արժեղությամբ երկուսակցական ենթակառուցվածքների մասին օրինագծի ընդունումից հետո։ Դեմոկրատները հանդես են գալիս մաքուր էներգիա արտադրողների համար հարկային արտոնությունների բարձրագույն կրթության հասանելիության դյուրացման եւ երկրում միլիոնավոր միգրանտների համար ամերիկյան քաղաքացիություն ստանալու ընթացակարգի պարզեցման նախագծերի օգտին։ Նախատեսվում է նաև առողջապահության, կրթության և շրջակա միջավայրի պահպանության ծախսերի ընդլայնում։ Բյուջետային այս նախաձեռնությունը չի նախատեսում որևէ միջոց կառավարության պարտքի սահմանները մեծացնելու համար։ Ակնկալվում է, որ դա հատկապես կոշտ քննադատություն կառաջացնի հանրապետականների կողմից։ Ֆինանսների նախարարությունը չի կարողանա կոնգրես փոխանցել նախկին նախագահ Դոնալդ Թրամփի 6 տարվա հարկային հայտարարագրերը մինչև նոյեմբերի 8-ը։ Դաշնային դատարանը այդ օրը նախատեսում է լսել նախկին նախագահի փաստաբանների առարկությունները նրա հայտարարագրերը օրենսդիր մարմին փոխանցելու դեմ։ Մինչ այդ ժամանակ գործի վերաբերյալ կարևոր որոշումներ չեն սպասվում։ Ավելի վաղ գլխավոր դատախազությունը որոշում էր կայացրել Թրամփի հարկային հայտարարագրերը փոխանցել ներկայացուցիչների պալատի, եկամուտների և ծախսերի հանձնաժողովին, սակայն նախկին նախագահի փաստաբան Ռոնալդ Ֆշետին դեմ է արտահայտվել, պնդելով, որ գործում որևէ խախտման ապացույց չկա։ Չնայած քաղաքական հակարակորդները Թրամփից պահանջում էին հրապարակել իր հարկային հայտարարագրերը 2016 թվականից, նախկին նախագահ տարբեր պատրվակներով հրաժարվում էր դա անել։ Նյու Յորքի նահանգապետ Անդրյու Քուոմոն հայտարարել է, որ պատրաստվում է հրաժարական տալ։ Իմ հրաժարականը ուժի մեջ կմտնի 14 օրից, ուղիղ եթերում ասել է Քուոմոն։ Քուոմոյի ելույթը սկսվել է նրան ուղված մեղադրանքների հերթական հերքումով։ Նա ներողություն է խնդրել իր հնացած պահվածքով կանանց վիրավորելու համար։ Այս քաղաքական հարձակումը հետ մղել է եւս մի քանի ամիս ստենդի մեջ կպահի մեր նահանգը, կարծում եմ, հաշվի առնելով հանգամանքները, լավագույն միջոցը, որով այժմ կարող եմ օգնել, մի կողմ քաշվելն է, քանի որ ձեզ համար եմ աշխատում, ասել է նա։ Նահանգապետը հրաժարականի որոշում է կայացրել այն բանից հետո, երբ նահանգի գլխավոր դատախազության քննիչները պարզել են, որ նա սեռական ոտնցքություն է կատարել 11 կանանց նկատմամբ, այդ թվում իր աշխատակազմի աշխատակցուհիների։ Քուոմոյի փոխարեն նահանգապետի պարտականությունները կկատարի փոխնահանգապետ Քյաթի Հոքլը դեմոկրատական կուսակցությունից, որը կդառնա Նյու Յորքի առաջին կին նահանգապետը։ Անդրյու Քուոմոն ծառայել է որպես Նյու Յորքի 56-րդ նահանգապետ 2011 թվականից։ Սենատն ընդունեց 1 տրիլիոն դոլարի ենթակառուցվածքային փաթեթի օրինագիծը։ Սենատն այսօր ընդունեց երկուսակցական ենթակառուցվածքային փաթեթը 1 տրիլիոն դոլարի չափով։ Ընդ որում քվեարկությանը կողմ են արտահայտվել դեմոկրատները եւ զգալի թվով հանրապետականներ։ Հարցումները վկայում են, որ այս նախաձեռնությունը վայելում է հանրային լայն աջակցություն։ Սենատում դեմոկրատական մեծամասնության ղեկավար Չակ Շումերը փաստաթուղթն անվանել է երկուսակցական խոշորագույն նախաձեռնություն։ Այս փաստաթուղթը շոշափելի նախնական ներդրում կդառնա ենթակառուցվածքների մեջ, որի կարիքը մեր երկիրը մեծապես ունի։ Սենատը երկար տարիներ ի վեր առաջին անգամ միավորվեց այսպիսի փաթեթի շուրջ, ասել է Շումերը ելույթ ունենալով Սենատում։ Օրենսդիրները վերջնական քվեարկությանը մոտեցել էին մի քանի օր, անցած շաբաթ միայն 22 փոփոխություն իրականացնելով, իսկ հանգստյան օրերին համաձայնեցնելով այն։ Շումերը նշել է, թե այժմ ջանքեր են գործադրելու 3.5 տրիլիոն դոլարանոց փաթեթն առաջ մղելու համար։ Հանրապետականներն իհարկե դեմ են նոր փաթեթին։ Ընդունված փաթեթի մասին խոսել է նաև տրանսպորտի նախարար Փիթ Բութեջաջը, ասել թե պատմական այս
նախաձեռնությունը երկիրը կապահովի լայն ճանապարհներով եւ կամուրջներով, նավահանգիստներով եւ օդանավակայաններով, լայն ապագա կբերի տնտեսությանը եւ միլիոնավոր նոր աշխատատեղեր։ Երկուսակցական փաթեթը ենթադրում է դաշնային բյուջեից ծախսել 550 միլիարդ դոլար 5 տարվա ընթացքում։ 110 միլիարդ դոլար հատկացվելու է ճանապարհների եւ այլ խոշոր նախագծերի ֆինանսավորմանը, 65 միլիարդ դոլար էլեկտրակայանների արդիականացմանը, 66 միլիարդ դոլար երկաթուղուն, 65 միլիարդ դոլար ինտերնետի լայնաշերտ մատչելիությանը եւ 39 միլիարդ դոլար հանրային տրանսպորտի արդիականացմանն ու ընդլայնմանը։ 55 միլիարդ դոլար կհատկացվի ջրամատակարարման համակարգին, որից 15 միլիարդը խողովակների փոխելուն։ Ներկայացուցիչների պալատի նախագահ Նենսի Փելոսին հայտարարել է, թե քննարկման չի դնի այս փաթեթը, քանի դեռ ավելի լայն փաթեթը չի ներկայացվել։ Միչ Մքանելն էլ նշել է, թե իրենց կողմը կգրավեն չափավոր դեմոկրատներին եւ թույլ չեն տա դեմոկրատների կողմից բյուջեի նման քայքայումը։ Կոնգրեսի բյուջետային վարչության գնահատականով նախագիծը կավելացնի դեֆիցիտը 256 միլիարդ դոլարով 2021-ից 2031 թվականները։ Անշարժ գույքի սեփականատերերի շահերով զբաղվող երկու կազմակերպություններ դիմել են դաշնային դատարանին, խնդրելով արգելափակել անվճարունակ վարձակալներին վտարելու մորատորիումը։ Հիվանդությունների կանխարգելման և վերահսկման կենտրոնը ևս երկու ամսով երկարաձգել էր մորատորիումը, փաստացի սեփականատերերին դնելով ծանր վիճակում և աջակցելով անվճարունակ վարձակալներին, որոնց արտաքսելը արգելվում էր օրենքով։ Այս հանգամանքը ի վերջո առուցել է սեփականատերերի զայրույթը, քանի որ պետական համակարգը բավարար կերպով չի աջակցում և չի փոխհատուցում նրանց ծախսերը։ Ալաբամայի և Ջորջիայի ռիելթորների ասոցիացիաները պնդում են, թե մորատորիումը անօրինական է և հորդորել են դադարեցնել դրա կիրառումը։ Նրանք հայցում նշել են, թե գերատեսչությունը քաղաքական նպատակահարմարությունից ելնելով վնասում է մասնավոր սեփականության սահմանադրական իրավունքը։ Նախորդ մորատորիումի ժամկետը լրացել էր հուլիսի 31-ին և ժամկետը ևս երկու ամսով երկարաձգել են։ Լոս Անջելես քաունթի շերիֆ Ալեքս Վիանուևան հայտարարել է, թե մարդիկ հոգնել են անօթևանների խնդրից։ Նա իր անձնական բլոգում տեսահողերց է հրապարակել, նշել, թե սուպերվայզերների խորհուրդը համառորեն հրաժարվում է կատարել իր պահանջը և քաունթիում արտակարգ դրություն սահմանել անօթևանության պատճառով։ Շերիֆի խոսքով խորհուրդը հայտարարել է, թե հուսալի ծրագիր ունի անօթևանության խնդիրը լուծելու համար։ Մինչդեռ անօթևանության խնդիրը Լոս Անջելեսում շարունակում է սրվել, հատկապես Վենիս Բիչում։ Լոս Անջելես քաունթին շերիֆի վիճակի չէ կրճատել անօթևանների թիվը, թեև վերջին 10 տարում 6.5 միլիարդ դոլար են վատնել, բայց 2011-ից հետո անօթևանների թիվը 39,000-ից հասել է 80,000-ի։ Այն, որ պետությունը ևս 12 միլիարդ է ծախսելու այդ ծրագրերի համար, վկայում է, որ ընդամենը վատնում են իրականացնելու, իսկ արտակարգ դրությունը շարունակելու է ավելի վատթարանալ, նշել է Ալեքս Վիանուևան։ Կալիֆոռնիայի բնակիչը, որն իրեն մեղավորը ճանաչել Lake Tahoe-ի մոթելի կայանատեղում 5 տարի առաջ սպանություն կատարելու մեջ, դատապարտվել է 15 տարուց մինչև ցմա ազատազրկման։ Սսուն Սիթի բնակիչ Անդրյու Ադամսը մեղադրվում է Դենիս Սպայք Բրայթին կողոպտելու և սպանելու մեջ, դեպքը տեղի ունեցել 2016 թվականի հունվարի 30-ին։ Նա ստիպված է եղել գործարքի գնալ դատախազության հետ և ընդունել երկրորդ աստիճանի սպանության մեղքը։ Դատավոր Սյուզանա Քինգսբերին լսել է Ուայթի ընտանիքի անդամների ելույթները, ապա հրապարակել վճիրը։ Սպանված կինը Ջենիս Ուայթը դիմելով Ադամսին ասել է. «Ձեր դատաստանի օրը հասել է։ Ես կարոտում եմ իմ ամուսնուն, կարոտելու եմ միշտ և պահանջում եմ արդար պատիժ մարդասպանի համար»։ Նա նաև պնդել է, թե 15 տարին մեղ պատիժ է համարում և այն բողոքարկելու է։ Պենտագոնը մտադիր է պատվաստել բոլոր զինծառայողներին։
Պենտագոնը մտադիր է մինչև սեպտեմբերի 15-ը COVID-19-ի կորոնավիրուսի դեմ պարտադիր պատվաստում սահմանել ամերիկյան զինված ուժերի բոլոր ծառայողների համար։ Այդ մասին հաղորդվում է Պաշտպանության նախարարության ղեկավար Լոյդ Աստանի ծառայողական նամակում։ Ես ձգտելու եմ հասնել այն բանին, որպեսզի նախագահը սեպտեմբերի կեսերից ոչ ուշ հավանություն տա պարտադիր պատվաստմանը, գործակալությունը մեջբերում է անում զինվորականներին ուղված Լոյդի ուղերձից։ Բացի այդ, Լոյդը նշել է, որ ռազմական կառույցներում մի քանի մարդ լինելու այն բանի համար, որպիսի նախապատրաստի և որոշի, թե պատվաստանյութերի ինչ քանակություն է անհրաժեշտ բանակին և այդ պարտադիր պատվաստումն ինչ ձևով է սահմանվելու։ Դրա հետ մեկտեղ փաստաթղթում նշվում է, որ մինչև դիրեկտիվների ուժի մեջ մտնելը Պենտագոնը կհետևի Ջո Բայդենի դաշտային այն բոլոր աշխատողների համար սահմանափակումների հրահանգին, որոնք պատվաստում չեն ստացել։ Մասնավորապես պատվաստում չստացած անձինք պետք է դիմակ կրեն և պահպանեն սոցիալական հեռավորությունը, ավելին կսահմանափակեն նրանց ծառայողական ուղևորությունը արտասահման։ Ինչպես նշվում է, զինվորականները կախված են այն բանից, թե որտեղ են նրանք ծառայություն կրում։ Պենտագոնի պահանջների համաձայն պետք է մինչև 17 տարբեր ներարկումներ անեն։ Ավելի քան 1 միլիոն զինվորական արդեն անցել է կորոնավիրուսի դեմ լրիվ պատվաստումը, շուրջ 237,000-ը ստացել է պատվաստանյութի առնվազն 1 չափաբաժինը։ Ռազմածովային ուժերում հաղորդել են, որ գործող նավաստիների և պահեստայինների 74%-ից ավելին ստացել է առնվազն 1 ներարկում։ Ռազմաութային ուժերի գործող ծառայողների ավելի քան 65% և պահեստայինների 60% մասնակիորեն է ստացել պատվաստանյութը։ Բանակում պատվաստվածների թիվը կազմում է շուրջ 50%։ Վաշինգտոնի քաղաքապետ Մուրիել Բաուսերը հայտարարել է կորոնավիրուսի դեմ պատվաստված դեռահասների անվճար Apple AirPods ականջակալներ բաժանելու մասին։ Խոսքը 12-ից 17 տարեկան երեխաների մասին է, ովքեր ստացել են պատվաստանյութի առաջին դեղաչափը նահանգի որոշ ավակ դպրոցներում։ Որպես գործընթացում դեռահասների ներգրավելու լրացուցիչ միջոց, յուրաքանչյուր շաբաթ iPad-ից և ականջակալներից բաղկացած 8 հավաքածուի խաղարկություն կանցկացվի, ինչպես նաև քոլեջում սովորելու նպատակով $25,000 չափով կրթաթոշակի համար։ Դեռահասների պատվաստումը կտևի 2021 թվականի օգոստոսի 7-ից սեպտեմբերի 30-ը։ Ընդ որում օգոստոսի 30-ին կսկսվեն լրացուցիչ մրցանակների շաբաթական խաղարկությունները։ Կալիֆորնիայի գլխավոր դատախազը մեղադրանք է առաջադրել ոստիկանության նախկին աշխատակցին, որը 2019 թվականին գնդակահարել էր հոգեկան խնդիրներ ունեցող տղամարդուն։ Քննության տվյալներով 39-ամյա Սալվադոր Սանչեսը ձերբակալվել է 3 և նրան առաջադրվել է ոչ կանխամտածված սպանության 1, զենքով հարձակման 2 դրվագներով մեղադրանք։ 2019 թվականի հունիսի 14-ին Սանչեսը, որը իր պարտականությունների կատարման պահին չի եղել, Կասկո հանրախանութում վեճի է բռնվել 32-ամյա Քենեթ Ֆրենչի և նրա ծնողների հետ և կրակ բացել Քենեթի ուղությամբ։ Կոգնիտիվ խանգարումներ ունեցով և խոսելու ունակություններից զուրկ Քենեթը տեղում մահացել է, իսկ նրա ծնողները վիրավորվել են։ Սանչեսի փաստաբանները պնդում էին, թե Քենեթը հարձակվել է նրա վրա, սակայն ականատեսները այլ բան են պատմել. Զենքի արտոնագիր ունենալ չի նշանակում, թե դուք պատասխանատվություն չեք կրում։ Որևէ մեկ օրենքից բարձր չէ, ասել է Կալիֆորնիայի գլխավոր դատախազ Ռաբ Բոնտան։ Լոս Անջելեսում մարդասպան միլիարդատերը իրեն մեղավոր չի ճանաչել։ Did you kill Susan Burma? No. Do you know who did? No, I do not. Do you realize you have an absolute right not to testify? I am aware of that. Մի քանի սպանությունների մեջ մեղադրվող միլիարդատեր Ռաբերտ Դըրստն իրեն մեղավոր չի ճանաչել դատարանում։ Նա հայտարարել է, թե չի սպանել իր ընկերուհուն Սյուզեն Բերմնին։ Իր փաստաբանի հարցին ի պատասխան Դըրստը հայտարարել է, թե ինքը չի սպանել, չգիտի թե ով է կատարել այդ հանցագործությունը։ Դըրստը դատարան է բերվել հաշվանդամի սայլակով և ակնհայտորեն առողջական լուրջ խնդիրներ ունի։ Նա մի քանի բառ է ասել, սակայն պարզ էր, որ լուրջ հիվանդ է, այդ թվում թոքերի և երիկամների ծանր հիվանդությամբ է տառապում։ Դըրստը մեղադրվում է իր վաղեմի
Ռոբերտոյանի ընկերուհու Սյուզեն Բերմենի սպանության մեջ։ Գործնարտարուց է նրանով, որ դատաքննության ընթացքում պարզվում է նաև դրստի կողմից իր նախկին կնոջ սպանության դրվագները։ Անշարժ գույքի վաճառքով զբաղվող ընկերության ժառանգորդ դրստին դատում են սպանության համար։ Նրա անհետ կորած կնոջ փաստաբանները պնդում են, որ Ռոբերտ դրստի հայրն ու եղբայրը օգնել են կոծկել միլիարդատիրոջ կնոջ Քեթի դրստի սպանությունը 1982 թվականին։ Քեթլին դրստի ընտանիքի շահերը ներկայացնող փաստաբանական խումբը հայտնել է, թե սպանության մեջ մեղավորեն Սեյմուր դրստը և նրա որդիներ Ռոբերտն ու Դագլասը։ Ընդհանուր առմամբ Ռոբերտ դրստին մեղադրում են 3 սպանությունների մեջ։ Բացի 1982 թվականի Նյու Յորքում Քեթլինի սպանությունից, նա անմիջականորեն և ապացուցված սպանել է իր նախկին ընկերուհի Սյուզեն Բերմենին 2000 թվականին Կալիֆոռնիայում, իսկ հաջորդ տարի Թեքսասում սպանվել էր դրստի հարևան Մորիս Բլաքը։ Դրստին վերջին գործով մեղադրանք չէին առաջադրել, այդ սպանության համար դատապարտվել էր նրա հանցակիցը բաթմականունով։ 2015 թվականի մարտի 14-ին դրստը ձերբակալվել էր Նյու Օրլեանում։ Հաջորդ տարի նրան արտահանձնել էին Լոս Անջելես, որտեղ էլ մեղադրում են առաջին աստիճանի սպանության մեջ։ Մեղավոր ճանաչվելու դեպքում 78-ամյա դրստն այլևս երբեք ազատության երես չի տեսնի։ Այժմ գովազդ մեր եթերում։ Gavin Newsom. 453 days of lockdown. Small businesses decimated. He kept schools closed while his kids attended private school. Mandates for us while he had a swanky mask-free dinner with lobbyists. 76,000 inmates being released, including violent felons, billions in fraud, and homeless camps growing in our neighborhoods and beaches. Reckless, dangerous, costly mismanagement. It's time to recall Gavin Newsom. Աչքերի ստուգման եւ ակնոց պատվիրելու համար այցելեք Glendale-ում գտնվող Modern Optometry կենտրոն։ Մեզ մոտ դուք կարող եք պատվիրել Gucci, Christian Dior, Versace ֆիրմաների արևային եւ օպտիկական նորաձև ակնոցներ, գունավոր կոնտակտային լենզեր, իսկ արևային ակնոցներն առաջարկում ենք զեղչված գներով։ Modern Optometry կենտրոնը համալրվել է վերջին սերնդի կատարելագործված աչքերի հատակի մանրակրկիտ ստուգման սարքավորմամբ, որը միակն է Glendale-ում։ Modern Optometry կենտրոնից օգտվելու դեպքում մեդիկալ ունեցող հաճախորդները կստանան անվճար ակնոցներ։ Մենք ընդունում ենք Medicare եւ տարբեր տեսակի ապահովագրություններ։ Տրամադրում ենք հատուկ զեղչեր senior citizen-ների համար։ Մեկ ուրախալի նորություն եւս. Շատ թույլ տեսողություն ունեցող մարդկանց առաջարկում ենք արդիական էլեկտրոնիկ սարքավորումներ։ Մանրամասների համար զանգահարել Modern Optometry 818-500-8008 հեռախոսահամարով։ Համարը պաղպաղակ, միակ պաղպաղակն է, որ 98 թվականից ներմուծվում է Ամերիկա և ունի միջազգային բոլոր պահանջները բավարարող համապատասխան վկայական, աշխարհի տարբեր երկրներում լավագույն գնահատականի արժանացած և 2016-ի տարվա լավագույն պաղպաղակ։ Բնական, համեղ և մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ, և օգտակար եղեք ձեր հայրենակիցներին Հայաստանի մեջ։ Ձեր հիշարժան միջոցառումներին և խնջույքներին հրամցրեք լավագույնը, հայկականը, վստահություն և բնական համ։ Թամարա, վայելեք գերագույն հաճույք։ Ճանաչված բժիշկ PhD Henry Kang-ի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի եւ հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն եւ քաշի վերահսկում, մկանային եւ ընդհանուր ցավեր, սթրեսներ եւ վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք և ազատվեք ձեզ տանջող ցավերից 818-385-0916 հեռախոսահամարով։ Արցախի պաշտպանության բանակի հաղորդմամբ ադրբեջանական կողմը 3 Լեռնային Ղարաբաղի հարավարևմտյան Շոշ Մխիթարաշեն հատվածում խախտել է հրադադարի ռեժիմը հրաձգային, ինչպես նաև հակատանկային նռնական նետով կրակ արձակելով հայկական դիրքերի ուղությամբ։ Ըստ Արցախի պաշտպանության գերատեսչության հայկական կողմը կորուստներ չունի։ Միջադեպի վերաբերյալ տեղեկություն են տրամադրել ռուս խաղապահների հրամանատարությանը։ Արցախի Մխիթարաշեն գյուղի համայնքապետ Մխիթար Արստամյանը պատմել է, որ ադրբեջանական կողմը դիրքերից բացի կրակել է նաև
գյուղի ուղությամբ։ Տուժածներ չկան, սակայն քաղաքացիական մեկ մեքենա է վնասվել։ Իրադրությունը այնտեղ այժմ հանգիստ է։ Իրադրությունը կայուն է, ասում է նաև Արցախի արտգործնախարար Դավիթ Բաբայանը։ Նրա գնահատմամբ ադրբեջանական կողմը այսպիսի գործողություններով փորձում է վախեցնել Արցախի հայկական բնակչությանը։ Արցախի արտգործնախարարն ասել է, ադրբեջանական կողմի այսպիսի գործողությունները լուրջ մարտահրավեր են նաև ռուս խաղապահների համար։ Բաքվում պահվող ռազմագերիների հարազատները գիշերել են կառավարության շենքի դիմաց։ Նրանք մինչ այս պահը ճանաչում են մնալ այնտեղ։ Ռազմագերիներից մեկի հարազատը պատմել է, թե այսօր նրանց վարչապետի աշխատակազմից մեկն է մոտեցել և հայտնել, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը զբաղված է և չի կարող այսօր նրանց ընդունել։ Ռազմագերիների հարազատները կշարնակեն մնալ կառավարության շենքի դիմաց։ Նշենք, որ ռազմագերիների հարազատները 3:30-ից հավաքվել էին կառավարության շենքի դիմաց և հանդիպում էին պահանջում իրավասու այնպիսի մարդու հետ, որը կարող է իրենց հարցերին սպառիչ պատասխաններ տալ հայ ռազմագերիներին վերադարձնելու հարցերի շուրջ։ Կառավարությունից նախ հայտնել էին, որ 2 անձի կընդունեն, սակայն գերիների հարազատները հրաժարվել էին նման ձևաչափից։ Որոշ ժամանակ անց, այնուամենայնիվ, նրանցից մի քանիսը հանդիպել էին վարչապետի խոսնակի հետ, բայց հանդիպումից հետո հայտնել էին, որ որևէ պատասխան իրենց չի տրվել և իրենք կմնան այնքան ժամանակ, մինչև իրենց հետ որևէ մեկը հանդիպի։ Գյումրիի նախկին քաղաքապետ Վարդան Ղուկասյանին մեղադրանք է առաջադրվել պետական կամ համայնքային բազմաթիվ գույքեր հանցավոր չարաշահումներով օտարելու համար, այսօր հաղորդում է գլխավոր դատախազությունը։ Վարդանիկ մականունով հայտնի Վարդան Ղուկասյանը 2001-ից 2011 թվականներին օրենսդրությամբ խախտմամբ օտարել է համայնքի հողերը։ Ըստ դատախազության, հանցավոր այս արարքների հետևանքով պետության և համայնքի շահերին պատճառվել է էական վնաս, որոշ դեպքերում ազգուշությամբ առաջացնելով նաև ծանր հետևանքներ։ Այսօր Գյումրիի նախկին քաղաքապետին առաջադրվել է մեղադրանք պաշտոնյական լիազորությունների չարաշահման 9 դրվագով, պաշտոնյական կեղծիքի 19 դրվագով։ Ղուկասյանի նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել ստորագրություն չհեռանալու մասին։ Նախաքննությունը շարունակվում է։ Հապկին Հայաստանում ջերմ չեն ընդունել։ Հայ-ադրբեջանական սահմանային բախումները սպառնալիք են ոչ միայն Հայաստանի, այլև ողջ ՀԱՊԿ-ի համար, այսօր ասել է ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասը, խուսափելով սակայն հասցեական մեղադրել Ադրբեջանին Հայաստանի սահմանը խախտելու և տարածքը գնդակոծելու համար։ Զասը 3 երեկոյան աշխատանքային այցով ժամանել է Երևան, Հայաստանում արժանանալով անթաքույց հրապարակային քննադատության ՀԱՊԿ փաստացի անգործության պատճառով։ Իհարկե, արդեն ասել են, որ հայ-ադրբեջանական սահմանին նման բախումները սպառնալիք են ինչպես Հայաստանի, այնպես էլ մեր ողջ ռազմաքաղաքական դաշինքի այս տարածաշրջանի անվտանգության համար։ Ցավոք, այդպես է։ Տեսնում ենք, որ ներկայում այդ խնդրի կարգավորման հնարավոր ճանապարհն է քաղաքական դիվանագիտականը, բանակցությունների ճանապարհը, և այդ ներուժը դեռ չի սպառվել։ Ուստի, ելնելով այդ գիտակցումից, դա մեր գիտակցումը չէ, այլ մեր բոլոր անդամ երկրների գիտակցումն է։ Այժմ մենք կառուցում ենք մեր աշխատանքը։ Չխանգարել, այլ օգնել այդ գործընթացին, նշել է Զասը։ Եվ 44-օրյա պատերազմի ժամանակ, երբ գնդակոծվում և հրթիռակոծվում էր Հայաստանի տարածքը, և այս մայիսի 12-ից, երբ ադրբեջանական զինուժը ներխուժ ժեց հանրապետության տարածք, իսկ սահմանային մարտերի հետևանքով հայկական կողմն ունի զոհեր, ՀԱՊԿ-ը փաստացի անգործություն դրսևորեց, խուսափելով անգամ քննադատական հայտարարություններ ընդունել Ադրբեջանի հասցեին։ 3 ՀԱՊԿ գլխավոր քարտուղարին հյուրընկալել էին Հայաստանի արտաքին քաղաքական և ռազմական գերատեսչությունների ղեկավարները։ Պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանը ըստ գերատեսչության փոխանցմամբ ԶԱՍ-ի հետ հանդիպմանը կոշտ հայտարարություններ է արել, իսկ այսօր նրան ընդունել է Նիկոլ Փաշինյանը։ Ի դեպ, Ռուսաստանի պաշտպանության նախարար Խարարի հրավերով Արշակ Կարապետյանն այսօր աշխատանքային այցով մեկնել է Մոսկվա, ուր հանդիպելու է Սերգեյ Շոյգուին։ Ոստիկանության ծառայողները այսօր Լեոյի փողոցի բնակարաններից մեկում հայտնաբերել և բերման են ենթարկել Սայատ-Նովայի փողոցում հաշվառված մի տղամարդու։ 31-ամյա անձը նախորդ տարվա հունիսից հետախուզվում էր սպանության և ապորինի կերպով զենք, ռազմամթերք, պայթուցիկ նյութեր կամ պայթուցիկ սարքեր ձեռք բերելու, իրացնելու
պահելու, փոխադրելու կամ կրելու մեղադրանքով։ Վերման ենթարկվելուց րոպեներ առաջ 31-ամյա տղամարդը պատշգամբից բակ է նետել Մակարև ատրճանակ, որը հայտնաբերվել է իսկ նրա վարձակալած բնակարանում հայտնաբերվել է հրազեն։ Ձերբակալվածը 2020 թվականից հետախուզվող Երևանի բնակիչ 31-ամյա Կոստանտին Հունանյանն է, ով հայտնի է կոկո մականվամբ։ Նշենք, որ անցած տարվա հունիսին սպանվել էր 28-ամյա երիտասարդ։ Ոստիկանությունը 8 անձի հետախուզում էր հայտարարել, որոնցից այժմ հայտնաբերել են 7-ին, եւս մեկին դեռ հետախուզում են։ Արմեն Գևորգյանին բերման կենթարկեն հաջորդ նիստին։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանը նախագահությամբ դատավոր Աննա Դանիբեկյանի մեկ շաբաթով հետաձգեց Ռոբերտ Քոչարյանի եւ նախկին փոխվարչապետ ներկայումս պատգամավոր Արմեն Գևորգյանի գործով դատական նիստը։ Արմեն Գևորգյանի պաշտպան Էրիկ Ալեքսանյանը միջնորդեց հետաձգել նիստը, հաշվի առնելով այն հանգամանքը, որ իր պաշտպանյալ Արմեն Գևորգյանը ընտրվել է ազգային ժողովի պատգամավոր եւ այժմ մասնակցում է խորհրդարանի աշխատանքներին։ Նա նաեւ նշեց, որ Հայաստան խմբակցությունը դիմում է ներկայացրել սահմանադրական դատարան պատգամավորների անձեռնմխելիության հարցով։ Ռոբերտ Քոչարյանի պաշտպան Հովանես Խուդոյանն էլ դիմելով դատարանին ասաց, որ համաձայն է նիստը հետաձգելուն։ Ի պատասխան դատավոր Աննա Դանիբեկյանը նշեց, որ անբաստանյալների բացակայությամբ դատարանը հնարավոր չի համարում որևէ այլ հարցի քննարկում, բացի նրա բացակայության հետ կապված հարցերից։ Նախորդ նիստի ժամանակ դատարանը չի արձանագրել Արմեն Գևորգյանի անհարգելի բացակայության հանգամանքը, հաշվի առնելով, որ նոր ձևավորված ազգային ժողովի առաջին նիստն էր։ Հաշվի առնելով, որ նման վարքագիծը կրկնվում է, դատարանն այստեղ անբարեխղճություն է տեսնում Արմեն Գևորգյանի կողմից։ Դատարանը համարում է, որ Գևորգյանը դատարան չի ներկայացել անհարգելի պատճառով։ Դատախազ Գևորգ Բաղդասարյանը դատարանին առաջարկեց հաջորդ դատական նիստին բերման ենթարկել Արմեն Գևորգյանին։ Դանիբեկյանն ընդգծեց, որ հաշվի առնելով հանգամանքը, որ Արմեն Գևորգյանը նիստին չի ներկայացել անհարգելի պատճառով, անհրաժեշտ է միջոցներ կիրառել հաջորդ նիստին Գևորգյանի ներկայությունն ապահովելու համար։ Դատարանը հետաձգեց գործի քննությունը մինչև օգոստոսի 17-ը։ Ինքը Արմեն Գևորգյանը արձագանքել է իրեն բերման ենթարկելու մասին դատարանի որոշմանը։ Գևորգյանն ասել է, որ պարտադիր չէ իրեն բերման ենթարկեն, դատարանը կարող էր կապվել իր հետ եւ ինքը հնարավորության դեպքում կներկայանար դատարան։ Եթե իմ ներկայությունը ապահովելու անհրաժեշտությունը կար, ընդհանրապես դատարանը կարող էր ընդմիջում հայտարարել, կապվել ինձ հետ եւ խնդրեր ներկայանալ, քանի որ իմ բացակայությունը համարում է անհարգելի։ Այդ պարագայում հարգելով դատարանին, երևի այդ հնարավորությունը կունենայի գնալու, ասել է անբաստանյալը։ Հունաստանի տարածքում աննախադեպ շոկի եւ երաշտի պատճառով վերջին մի քանի օրում 586 հրդեհ է բռնակվել։ Այս մասին հայտարարել է երկրի վարչապետ Կիրիակոս Միցոտակիսը։ Վերջին օրերը ամենածանրն էին մեր երկրի համար վերջին տասնամյակում։ Մենք պայքարել ենք եւ շարունակում ենք պայքարել ողջ ուժով, բայց մեր առջև աննախադեպ մասշտաբի տարերք է։ Մի քանի օրում Հունաստանի բոլոր անկյուններում 596 հրդեհ է բռնկվել։ Հրդեհները, որոնք առաջացել են աննախադեպ շոկի եւ երաշտի երկար ամիսների պատճառներով, այժմ դժվար է մարել, ասել է կառավարության ղեկավարը։ Կառավարությունը տուժած քաղաքացիներին ֆինանսական օգնություն է խոստացել։ Այդ նպատակով վարչապետը հաստատել է 500 միլիոն եվրո ծավալով հավելյալ բյուջե։ Փոխհատուցումը կկատարվի անհապաղ, խոստացել է վարչապետը։ Հիշեցնենք, որ Հունաստանում 10 օրում այրվել է ավելի քան 56,000 հեկտար անտառ։ Կրակի դեմ պայքարում է ավելի քան 1,000 հույն հրշեջ, որոնց միացել են փրկարարներ Մեծ Բրիտանիայից, Ֆրանսիայից, Ռումինիայից, Շվեյցարիայից և Ուկրաինայից։ COVID-19 կորոնավիրուսով վարակման գրանցված դեպքերի թիվն աշխարհում օգոստոսի 10-ի առավոտվա դրությամբ կազմել է 204,769,529։ Վիրուսի տարածման սկզբից ի վեր COVID-19-ի հետ կապված հիվանդությունից մահացել է 4,326,795 մարդ։ COVID-19-ով վարակման ավելի քան 15 միլիոն դեպք գրանցած երկրների թվի մեջ մտնում են Ամերիկան, Հնդկաստանը և Բրազիլիան։ Վարակվածների և մահացածների թվով առաջատարը մնում է Միացյալ Նահանգները, որտեղ միագումար հայտնաբերվել է 36,892,215 COVID-19-ով ախտահարված, իսկ մահացածների թիվը հասել է 634,662-ի։ Երկրորդ տեղը զբաղեցնում է Հնդկաստանը, որտեղ COVID-19-ի հաստատված դեպքերի թվականակը հասել է 32,033,300
33-ի և ախտահարման հետևանքներից մահացել է 429,183 մարդ։ Երրորդ հորիզոնականում գտնվում է Բրազիլիան, որտեղ համավարակի ժամանակաշրջանում գրանցվել է 20,213,388 հիվանդացած, մահացել է 564,890 մարդ։ Թուրքիան լուրջ ներդրումներ է կատարում ռազմաարդյունաբերության մեջ։ Դիտենք Դավիթ Հողազարյանի պատրաստած ռեպորտաժը։ Թուրքիան լուրջ ներդրումներ է կատարում պաշտպանական արդյունաբերության մեջ, գրում է Business Insider-ի մեկնաբան Բենջամին Բրիմելոն։ Անկարան, ինչպես նշում է վերլուծաբանը, վերջին շրջանում զգալիորեն ընդլայնել է ռազմական տեխնիկայի արտադրությունը և դա անում է ՆԱՏՕ-ի դաշնակիցներից հնարավորինս քիչ կախված լինելու համար, որպեսզի կարողանա նվազագույնի հասցնել իր դեմ սահմանած պատժամիջոցներից վնասը, և այդ քաղաքականությամբ նաև ազդանշան է ուղարկում Հյուսիսատլանտյան դաշնակի գործընկերներին։ Հունիսին Թուրքիան մասնավորապես արկել է Ատմաջա բազե թևավոր հրթիռը, որը գրում է վելուցաբանը, թուրքական բանակի համար կփոխարինի ամերիկյան հարփուն հրթիռային համակարգը։ Վերջին տարիներին Անկարան զգալիորեն ընդլայնել է սպառազինությունների, թնդանոթների, հրթիռների, տանկերի և ռազմանավերի արտադրությունը և նույնիսկ դարձել է զենք արտադրող երկիր, նշում է հեղինակը։ Վելուցաբանի կարծիքով Անկարան կենտրոնացել է սեփական ռազմական տեխնիկայի զարգացման վրա նախ պատժամիջոցների պատճառով, որոնք Թուրքիայի դեմ սահմանել են ՆԱՏՕ-ի գործընկերները Ռուսաստանի հետ սերտ համագործակցության համար նաև։ Անկարան վերջին տարիներին անտեսելով Վաշինգտոնի դժգոհությունը Մոսկվայից գնել է S-400 համակարգեր և այդ պատճառով դուրս մնացել ամերիկյան 5-րդ սերնդի F-35 կործանիչների արտադրության ծրագրից։ Միևնույն ժամանակ վելուցաբանը կարծիք է հայտնում, որ Թուրքիան ռազմական արդյունաբերության մեջ ակտիվ ներդրումներ է կատարում նաև այն պատճառով, որ չի ուզում ռազմական հարցերում շատ հետ մնալ իր ավելի հզոր հարևան Ռուսաստանից։ Ամերիկյան ֆոնդային բորսաները 3 սակարկությունների արդյունքում նվազում են արձանագրել։ Արդյունաբերական Dow Jones ինդեքսը նվազել է 0.30%-ով և կազմել 35,101.85 կետ։ Լայն սպառման շուկաների S&P 500 ինդեքսը նվազել է 0.09%-ով և կազմել 4,432.35 կետ։ Իսկ բարձր տեխնոլոգիաների Nasdaq ինդեքսը աճել է 0.16%-ով և կազմել 14,868.18 կետ։ Dow Jones ինդեքսը ֆոնդային շուկայի ցուցանիշներից մեկն է, որը ստեղծվել է Wall Street Journal 30 խմբագրի և Dow Jones & Company կազմակերպության հիմնադրի Charles Dow-ի կողմից։ Այս ցուցանիշը ստեղծվել է ամերիկյան ֆոնդային շուկաների բաղկացուցիչը հանդիսացող արդյունաբերական զարգացումը վերահսկելու համար։ S&P 500-ը ֆոնդային ցուցանիշ է, որի զամբյուղում ներառված են ամենաշատ կապիտալիզացիա ունեցող 500 ընտրված բաժնետիրական կազմակերպություններ։ Nasdaq բորսայի համար հաշվարկվում են մի քանի ցուցանիշներ, որոնք արտացոլում են իրավիճակը բարձր տեխնոլոգիաների շուկայում։ Եթերում MJ News-ն է, կհանդիպենք վաղը մեր սովորական ժամին։